Այս ու ժամին հրատապ ավտոլայվով եմ եթեր մտնում։ Անկեղծ ասած, այն աշճան եմ ջղայնացած, որ դաժե չգիտեմ, այս լայվի արդյունքում ավել պակաս բաներ կխոսեմ, թե չեմ խոսի, առիթ կտամ, թե առիթ չեմ տա, բայց ճիշտ ասած թքած ունեմ դրա վրա, որովհետև ասենք այն ինչ որ մի 10-15 րոպե առաջ լսեցի, պրոստը շոկային է։ Հերթական շոկային է ու դրանից ավելի շոկային է, որ մտածում ես, որ անընդհատ շոկային ինչ-որ անընդհատ շոկային բաների մեջ ես, ու արդեն սովորական է սկսում դառնալ, անընդհատ։ Լայվը բացեք, նայեք։ Ռոման Երիցյանի փաստաբան Արցախից։ Մինչ հետ խոսեցինք Ռոմանի հետ։ Ուրեմն ինչ էր անել։ Մի արցախցի կին։ Տուն տեղը կորցրած։ Եղբայրը զոհված։ 5 երեխեքի տեր, 3-ը անչափահաս։ Մեկը մանկահասակ։ Կրծքի երեխա։ Ինչ որ մի, չգիտեմ, կայքում որտեղ ինչի տակ ենթադրաբար գրել է այս անասունին, դե արում մի ասան, երկրի ղեկավար կոչվածին, այդ կուկուռուզու տողին, վերաբերյալ ենթադրաբար բռնության կոչ։ Okay, ընդունենք, թե գրել է բռնության կոչ։ Սխալ է գրել է, բայց գրել է։ Գալիս են մութ հնգնելուն պես, ոստիկաններով, ընես չի, որ իրանց լավ են պահել, սենց ասենք, էլ մանրամասները չեմ ասում, երեխեքին վախացնելով, նոր հաճնից են, ոնց որ նոր հաճնից են։ Այս կնոջը ձերբակալում են, տանում են, հասցնում են Դիլիջան, տեղի Դիլիջան, չգիտեմ։ Էական էլ չի։ Հերու տեղ։ Բռնության կոչի գրառման հետ կապված։ Հիմա մարդը, որը որ ամեն ինչ կորցրել է, եղբայր է կորցրել, հայրենիք է կորցրել, ամեն ինչ կորցրել է։ Մի բաներ կարող է ավել գրի։ Ինչի համար եք բերում տանում ձերբակալում։ Մեղադրանք եք առաջադրելու, կանչեք մարդուն մեղադրանք առաջադրեք, տանեք դատարան, հա։ Ինչի համար եք գալի մտնում տուն երեխեքին վախացնում։ Ու գիտեք խնդիրը որն է։ Այդ մարդկանց հետ չի ասելիքը, ոնց եղավ որ հասավ դրան, որ սա արդեն նորմալ է դիտվում։ Չի խոսվելու սրա մասին, ընտրապայքարից է խոսվելու։ Ոնց եղավ որ սրան հասավ։ Ինչի պետք է սրան հասներ։ Այդ խեղճ կինը անզորությունից ու չգիտեմ ինչից։ Խի պետք է սենց բաներ գրեր։ Խի պետք է սրան հասներ, որ մի հատ էլ հիմա ինչ որ մեկը տենց դատապարտի, չի դատապարտի, կգրի, չի գրի։ Խի։ Նայում ես ընդդիմանիր քաղաքական ուժի հավաքը, բանա, նախընտրական միջոցառումը։ Այսքան ժամանակ մեզ ճղեցինք, ասեցինք, լավ գոնե քաղ բանտարկյալների մասով մի հատ ճակատ ձևավորեք։ Իմ ու քոն որ չլինի։ Իմ քաղ բանտարկյալ։ Նայում ես, տեսնում ես մարդկանց անուններ են տալի, 2 հոգի էս պայի դրությամբ ունենք, 3 հոգի ունենք էս պայի դրությամբ։ Բանտային կալանքին ու բանտում։ Մեկը Աշոտ Երկաթը ազատազրկում պատժատեսակի ներքո քաղ բանտարկյալ ենք համարում բոլորս է։ Մյուսը բնականաբար Բագրատ Սրբազանը, երրորդն էլ Վազգենը մեր Սաղաթելյան։ Ասենք ինչի են մարդկանց անուններ տալի մենակ մի մասին, օրինակ։ Փոքր օրինակ եմ ասում, ուղղակի հիշեցի պայտակ։ Այս այնց ալնում, որ կուտակվում է կետ հասնում է եսին որտեղ խի պետք է այդ կինը ազորությունից, չգիտեմ, այդ սխալ բանը կամ ավել բանը, չգիտեմ, եղել է, չի եղել, ընդունում եմ, որ եղել է։
Ինչի պետքա դրան հասնի։ Ինչի պետքա հասնի նրան, որ մի հատ, չգիտեմ ով, այսօր թերթում էի կարդում։ Ասում եմ մոլոտովի կոկտեյլ եմ նետել բանի ԱԱԾ-ի շենքի վրա, որ մարդկանց թափության կոչ անեմ։ Ինչի պետքա մարդիկ այս միջոցներին, այս ծայրահեղ միջոցներին դիմեն թափության կոչի համար։ Ինչի։ Լավ, սենց մենք ունենք հասնելու։ Հիմա սա էլ նորմալ ենք համարելու։ Հետո հաջորդ օրը եւս մի բան, ինչ ուզում են անում են ու նորմալ ենք համարում։ Եվրոպացի դիտորդներ են գալի, հիբրիդային չեմ անում ինչ։ Ափաշկյարա այս խայտարակությունները չեն նկատում հիբրիդային, ես ինչ, որ քաղաքական խաղեր եւ այլն։ Մարդկաց ճակատագրեր են, մարդիկ ամեն ինչ տուն-տեղ կորցրած։ Ու անընդհատ էս ատելության ու թշնամանքին են դի։ Վստահ եմ, որ արցախցի չլինեն, սենց չեն վարվի։ Տարեք գիշերվա կեսին հասցրել են երեխեն էլ հետը։ Քանի ժամ պահել են, հետո բաց են թողել, չգիտեմ, բերել հասցրել են, թե չեն էլ բերել հասցրել, հետ էլ չգիտեմ։ Թե թողել են փողոցում, չգիտեմ։ Ու իրանց մասին չի խոսքը։ Խի պետքա ոնց եղավ որ սրան հասավ։ Մի տարի առաջ սենց բան չէին կարա իրաց թույլ տալ։ 2 տարի առաջ վաբշե չէին կարա թույլ տալ։ Ստափության կոչ դիտեք սա, չգիտեմ ինչ դիտեք։ Ուզում եք ոչ մի բան էլ մի դիտեք, բայց մարդ պայթում է ներսից ախր։ Ռոման Երիցյանի լայվը լսեք։ Այս քայլ առ քայլ հասանք սրան, քայլ առ քայլ, կես քայլ։ Մի փոքր հաջողություն ալինում ուրախանում ենք, լավ ենք անում ուրախանում ենք, բայց պետք չի ուրախանանք իրականում։ Ինչի վրա ենք ուրախանում։ Մարդիկ էմոցիոնալ վիճակում ինչեր են անում։ Ինչի պետք է այս էմոցիոնալ վիճակում հայտնվեին։